Դիվանագիտության մեջ տղայական մտեցումները չեն խրախուսվում, բայց տեղին պիտի կարողանաս նաև դիմացինի ատամները հաշվել ու ջարդել հանուն պետական շահի կամ ազգային վտանգության։ Եթե բացահայտ այն էլ որ հազարերորդ անգամ, քեզ սպառնում են ոչնչացնել, Երևանը գրավել, Սևանում ոդկեր լվալ, Շուշիում çay խմել, չգիտեմ, ի՞նչ անել։ Եվ դու լռում ես, ասում դե շունը թոխաչա, քարավանը քայլի, մի տեսակ ալուրջի տպավորություն ես թողնում։ Ես իհարկե հասկանում եմ, որ ամեն ճ կլասի ադրբեջանցի պաշտոնյայի հակահայկական ելույթի մեր բարսաստիճան պաշտոնյաները չէ պիտի պատասխանեն։ Կա նաև պաշտոնների կամ դրամաչապի համապատասխանության խնդիր։ Դիցուկ, Ադրբեջանի պաշտպանության նախարարի սпарնալիկներին սովորաբար չի պատասխանում հայաստանի ղեկավարը նույնը արտաքին գերատեսչության նաբերաբերվում։ Բայց եթե Թշնամի պետության նախագահն է փորձում գետնել պատմութունը, պատիվը, բանակը, եղած չղածը, լրրել չի նշանակում վեհություն խաղալ, մեծահոգի լինել կամ զուսպ դիվանագիտի տպավորություն թողնել եվրոպացի գործընկերների մոտ։ Սա արդեն լուրջ է։ Լուրջ է ոչ թե Ալիևի հերթական խեղկատակ հայտարարությունը, որը նման է Պատից գահված հրացանի, որը տարին գոնը 1 անգամ հավանականության տեսության շրջանակում կրակում է, այլ լուրջ է մեր չպատասխանելու տեսանկյունից։ Ալիևը անցած շապատա վերջին ինչ ասես չհասած մեր հասցեին։ Ոուր են մեր քարոշճական հրետանին։ Ոուր են ֆեյքերը, որոնք մեեն Հայաստանում են թշնամի փնտրում՝ իրար հայհոյում ու առյուծ կտրում Facebook-ներում։ Ոուր են մարդու իրավունքների կոկորտ ճղող սուտ ապաշտպանները։ Ուրեվարչապետը, Արդղորսนครարը, ուր է, է կառավարության հայտնի պոակը, խորհրդարանական դիվանագիտության ապباحիրերը, 80-ականների ցանկից դժգոհները, ասֆալտին փրող պատին ծեփողները։ Այսօր արդեն ամբողջ աշխարը պետք է իմանար Բաքվի ֆաշիստական բնույթի եւ թյուրքիզմի հավանականությունների մասին եւ իրենց հավակնության Պետական անվտանգության մեր անկախ մասնագետները Շապաթ ու Կիրակի պետք է պայթեցնեին Ադրբեջանի պետական մեխանիկայք օթերով հանային ինչպես Վարչապետ Փաշինյանն է ասում՝ Կիրթ եւ Զարգացածի դպᱟᱣորություն թողած Ալիևին եւ իր կլանին ցանկանում եմ ընդգծել որ ինչպես 90-ականներին 2016 թվականին այնտեսել ցանկացած այլ պահի ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի պատասխանը լինելու է ավելի քան համարժեք եւ ուժգին մենք մեր ապրելու իրավունքի պաշտպանության առաջ չեն կնկրկելու անկախ քուսակցական պատկանելությունից եւ քաղաքական հայացքների տարբերություններից իշխող խորհթարանական ուժի ըկավառն այն դրամաչափը չէ որը խոստն այնքան ազդեցիկ եւ անկալելի լինի ամբողջ աշխարհում Ինչ է նշանակում մեր ապրելու իրավունքը պաշտպանել։ Մենք որևէ մեկից, առավել ևս Ադրբեջանից, մեր ապրելու իրավունքն ենք մուրալում։ Կամ ի՞նչ է նշանակում պատասխանը լինելու է ավելի քան համաժեք։ Եկեք ֆիքսենք։ Ադրբեջանը սփռում է մեզ ոչնչացնել։ Մենք էլ միջազգային հառցան աչքում կառուցողական եւ քաղաքակիրթ Երևալու համար ձայն ենք անում։ Ասում ենք դե միջազգային հարություն ջան նայր եւ ինքը դատիր, եթե հարմար կգտնես աջիր կամ արձագանքիր։ Դնամ պահվածքը միայն վախկոտներին է բնորոշ։ Խավլիցի, ես ազգանամուլական կրկեր չեմ բորբոքում՝ ի տարբերություն Ադրբեջանի։ Պարզապես անհրաժեշտ եմ համարում, որ իմ երկրի ռեկավարը հանդես գա պատասխան սաստող հայտարարությամբ։ Հայաստանում Սփյուռքում իրեն հայ համարող յուրական ճուրմարտ Կարող է պատշաճ պատասխան տալ Ալիևին կամ նրա պաշտոնյաներին։ Բայց աշխարհը մեր երկիրն ավելի լուրջ կընկալի, եթե Բաքվից ցինիզմին եւ լկտիությունը պատասխանեն ամենաբարձրաստիճան պաշտոնյայի մակարդակով։ Որպիսի նրանք էլ հասկանան, որ այո, մենք գիտենք խաղալ դիվանագիտություն, բայց երբ ճ압ն ու սահմանն անցնում են, գիտենք ինչպես կապիտուլյացիա ընդարկել Ադրբեջանին։ Դե հիմա լսենք, թե Կիրթ ու Զարգացած Ալիևի աջակցամարներն ու նախարարները ինչ են մտածում հայերի եւ հայաստանի մասին։ Ադրբեջանը պետք է սկսի խաղաղության բանակցությունները մղել հետին պլանի ճարածքային ամբողջությունը վերականգնելու համար։ Հիմա կանգ առնելու ժամանակը չէ, հիմա հրթիռների ժամանակն է։ Պատերազմն արդեն սկսվել է։ Ալիևը դաս տվեց պատմաբանների նրատեսակետներից եւ առաջարկություններից պետք է հետեւություններ անել սխալներից խուսափելու համար։ Ռամիլ Սաֆարովն այսօր ազատ է ուժեղ քաղաքական արաճնորդի կայացած որոշման շնորհիվ։ Այժմ Կաշուշի հետ կապված որոշակի քայլեր ձեռնարկելու անհրաժեշտություն, ասես վախենում ենք ինչ որ մեկից։ Ես չեմ ասում, որ ո՞րբե կրակ բացենք, բայց ամենայն դեպս պետք է որոշակի քայլեր ձեռնարկենք։ Հայաստանի ռազմական եւ քաղաքական տարանջատումը եւ նախքին դաշտային հրամանատարների հետապնդումը արդյունք են ապրիլյան պատերազմի։ Այն ժամանակ, երբ մեր պատմաբաններն ու քաղաքական գործիչներն անում են հնարավոր է 100 տարի առաջ Երևանը Հայաստանի հանձնելու անհրաժեշտությունը հիմնավորելու համար, գրավյալ երկրի հեղափոխական կառավարությունը փորձում է գտնել մեğավորներին։ Ադրբեջանի ռազմական եւ քաղաքական շրջանակներն, նաեւ լրատվամիջոցները պետք է հետևեն Հայաստանում ապրիլյան պատերազմի հետakննությանը նոր ապրիլյան, մայիսյան եւ հունիսյան մարտերի համար։ Չմորրանամիժեսել Ադրբեջանի պաշտպանության նախարարը հետ չի մնացել իր գերագույն գլխավոր հրամանատարից եւ շփաթա վերջին խորհրդակցության ժամանակ խոստովանել է որ Այն կանել գողչեն 2016-ի ապրիլի պատերազմի արդյունքներից եւ չեն կարողացել լուծել իրենց արժիվ դրված խնդիրը։ Զաքիր Հասանովին պատասխանել է մեր պաշտպանության նախարարության մամուլի քարտուղարը։ Շուշան Ստեփանյանը հորդորել է Բաքվին համակերպել տարածաշրջանում խաղաղության եւ ռազմական համաձայնության հեթ։ Հակառակ դեպքում հայկական զինված ուժերը ամենայն վճռականությամբ արհեստավորջությանբ եւ ավերիչ հարվածներով ստիպված կլինեն բազմապատկելու 1994 թվականի երակագում հրադադարի արձունքները եւ պաշտպանելու Հայաստանի ու Արցախի միասնական անվտանգությունը